Բողոքելու հասարակական կամքը կոտրվեց ապրիլի 2-ին ընտրությունների ժամանակ, համոզված է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Առանց նախկին մեթոդների, բռնությունների, արձանագրությունների փոխելու եւ այն եւ այն, հաշվարկությունը ցույց տվեց, որ իշխանությունը ստացել է թերևս Հայաստանի պատմության մեջ, հիմա ես չեմ հիշում մնացած թվերը, ամենաբարձր քվեն։ Եվ կարծում եմ սա պայքարող գուցե հասարակությանը վերջնականապես կոտրեց։ Հայտնի է սակայն, որ հասարակությունը ոտքի չկանգնեց, նույնիսկ հանրապետականի օգտին քվեներ հավաքող ուսուցիչների տվյալների հրապարակման եւ ՍԱՍ սուպերմարկետների ցանցի աշխատողների հանդեպ սեփականատերերի նախընտրական սպառնալիքների հրապարակումից հետո։ Ավետիք Իշխանյանն ավելացնում է նաեւ հացբերող Արթուր Սարգսյանի մահը։ Գուցե արդեն այս տարիների ընթացքում հասարակությունը հիասթափվել է ինքը իրենից, այլևս հույս չի կապում ինչ-որ փոփոխությունների հետ, եւ համակերպել է իրավիճակին, եւ երևի դարերի ընթացքում ինչպես եղել են հնազանդություն, հպատակություն, երևի արդեն համակերպել է հասարակության հիմնական մասը դրան։ Փոխարենը այսօր էլ Հայաստանում մարդիկ ոտքի են կանգնում սոցիալական տարբեր պատճառներով, այսօրերին բողոքի փոքրիկ ալիք են բարձրացրել աչքի ունեցող ավտոմեքենաների վարորդները, որոնք բողոքում են այդպիսի ավտոմեքենաների շահագործումը դադարեցնելու կառավարության մտադրության դեմ։ Ավելի վաղ բանակի տարկետումը չեղել համարելու պատճառով ոտքի կանգնեց ուսանողության մի մասը, սակայն այդպիսի ցույցերը հասարակական չեն դառնում։ Այսօր հենց ես, երբ որ Զաքեն փողոցով քայլում էի, հենց տեսա այդ աչխիկի ակտիվիստներին, երբ որ կոչ էին անում հանրությանը դուրս գալ փողոց իրենց սատար կանգնելու համար։ Մտքումս գիտեք ինչ մտածեցի։ Իսկ ուր էիք դուք, երբ որ այլ շարժումներ էին տեղի ունենում, Էլեկտրիկ Երևանը եւ այլն եւ այլն տարբեր շարժումներ, ուր էիք, թե դա ձեզ չէր վերաբերում։ Պարոն Իշխանյանի կարծիքով Հայաստանի խնդիրներից մեկն էլ հենց այն է, որ դիմացինի խնդիրը իրենը չի համարում, հասարակական շահի ընկալում չկա։ Բոլոր շարժումներն ուղեկցվում են սոցիալական պահանջով, սակայն քաղաքական ուժերն են միանում դրանց, միայն ձախակողմյան սոցիալիստական կողմնորոշում ունեցող ուժերը։ Միշտեր բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերը կարող են օգտվել բողոքի այդ ցույցերից։ Սոցիալական պահանջի կրողներ որպես քաղաքական ուժ Հայաստանում չկա։ Հուսահատության վիճակին անգեցնելու պատճառներից մեկն էլ ըստ իրավապաշտպանի ինդվզումների դեմ ոստիկանական բիրտ գործողություններն են, որոնք միշտ անգեցրել են ցույցերի դադարեցմանը։ Եթե մենք դիտարկենք եվրոպական այսօրվա քաղաքակրթությունը իր դինամիկայի մեջ դարերի ընթացքում, ապա կարող ենք տեսնել, թե ինչքան են եղել ապստամբություններ, որոնք ճնշվել են, եղել են արյունոտ հեղափոխություններ, որոնք կամ հաղթել են, կամ ճնշվել են, բայց այդ հասարակությունը չի հիասթափվել, շարունակել է այնքան պայքարել, մինչև այս հասել են այսօրվա իրավական ժողովրդավարական վիճակին, իշխանությունների նկատմամբ վերահսկողության, իշխանության տարանջատմանը։ Ավետիք Իշխանյանը չի կարծում, թե ցույցերի թափ հավաքելուն խանգարում են լրատվամիջոցների ուղիղ եթերները կամ սոցիալական ցանցերը, որտեղ մարդիկ լիցքաթափվում են իրենց դժգոհությունների մասին գրելով։ Շատ դեպքերում շատ բողոքի տարբեր տիպի ակցիաներ հենց Facebook-ով են տարբեր այլ երկրներում կազմակերպվում։ Պարոն Իշխանյանն ավելի հավանական է համարում, որ մենք գուցե այլևս պետություն ունեցող ազգի մտածողություն չունենք, որտեղ հասարակությունը գիտի իր իրավունքները եւ կարողանում է պայքարել։ Մենք գերադասում ենք համակերպվել։ Այդ համակերպման մեջ մտնում է նաեւ արտագաղթը, որովհետեւ նույն բանն է համակերպվել, հնազանդվել, հպատակ լինել կամ արտագաղթել այ երկիրը, այնտեղ լինել հպատակ։ Սակայն իրավապաշտպանը չի բացառում, որ Հայաստանի իշխանությունների ապագայի համար ֆորս մաժորային կարող է լինել Լեռնային Ղարաբաղի անվտանգության ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքների վերադարձը Ադրբեջանին։ Մարդկանց համար Ղարաբաղը մնում է միայն փարոսը, որի համար դեռևս արժի պայքարել։ Բայց Ղարաբաղը սոցիալական որևէ պահանջ չի կրում իր մեջ, անոն ինչի պետք է ոտքի ելնեն մարդիկ։ Ավետիք Իշխանյանն ասում է, որ Ղարաբաղը հենց ազգային հարց է, այդ պատճառով էլ ամբողջ ազգը ոտքի կկանգնի։ Սակայն այսօր իշխանության համար ամենավտանգավորը սոցիալական իրավունքների համար պայքարն է, որովհետև Հայաստան իշխանությունների գաղափարախոսությունը միայն շահույթն է, միայն փողն է, եւ սոցիալական որևէ շարժում, որը իսկապես լուրջ շարժում լինի, քաղաքական լուրջ շարժում, դա ամենավտանգավորներ ենց համար։ Իսկ այդպիսի դեպքերը, այդ Ղարաբաղի եւ այլն այդ հարցերը նրանց համար նույնիսկ այսպես կարող եմ ասել, շիրմա է, որ տեսեք, մենք Ղարաբաղը պահում ենք, դրա համար դուք վատ եք ապրում,
իրական դա բոլորովին այդպես չի։ Փորձելով համակերպել հանրությանը ցավոտ լուծումներ տալու համար։